aquele hospital foi até assim de porta. Es tāds fumē. Imā, mīrope. Ja te iesvas tāli, ne, vurdu mekropeis, ka vēr časnes, ieskas pasam. Imi žāļa dzanna pārtādīt šī, vor ameniņš čiš tānes uža manā gīn. Če vor nur es ksel. Mi vērkan, imā. Ieskas pasam, kas pasam. Anna, gītēs, ja te du mīšā pātum karovanas sovorīl aš sragīra, mēs šāt oknāts kalīnēs. Gides, te ինչ կան գործ ունենք. Եկեք նայեք. Տեսը, չի կարող պատահել, ապրես, ապրես. Չէ, իսկապես կովրա կարելի է հույս դնել, ապրես. Մի քիչ հանգստացար, Ալջան, հա? Նվարդը, Նվարդը, Ալջան, ես չեմ գնացել աշխատանքի, ոչ թե որ հիվանդ եմ. Բայց լավ չես, տեսքիցը տերևում ա, որ հիվանդ ես։ Չէ։ Չէ։ Դրա պատճառով չի, որ չեմ գնացել գործի։ Բա, ինչ ա եղել, Ալ։ Նվարդ, ես էլ չեմ գնալու։ Ո՞նց։ Հա, Նվարդ, ես էլ չեմ գնալու, էլ տեղ աշխատեմ։ Ես չեմ գնալու, այդ տոն մտնեմ, Նվարդ, ես չեմ գնալու, ես… Բայց ասալը տեսնեմ ինչ արել, լիլյանը չէ պատճառը, հլը պատմի տեսնեմ ինչ արել այդ կինը։ Նվարդ, ամեն ինչ բարդա, ես չգիտեմ կեզ ոնց պատում եմ, Նվարդ, ես չգիտեմ, ամեն ինչ բարդացել է, Նվարդ, Ալ, հիմա լմյատ հանգստացի ու հանգիստ բացատրի ինձ, լիլյայի պատճառով աչ է, հիմա ասա, ինչ ա արել լիլյա, տնաշեն, լասա տեսնեմ ինչ ա արել, ալա, ասում եմ ինչ ա արել, ասում ես ոչ մի բան, հլը պատմի տեսնեմ ինչ ա եղել, չեմ անելու նվարդը։ Բա, յալա, լավ էլ յալա։ Ստուք է։ Ուզ մեզ վերից գնամ, ու դես հանգիստով եմ չէ։ Պետի զում խոսել աղջկասիտ։ Չեմ ուզում անել դա հակարակ կոգամքի, ես գիտեմ, որ դու նրա մեծացրել ես, դու նրան ամեն ինչ ես տվել, դրա համայլ ուզում եմ, որ ծել տասը խոսեմ աղջկաս հետ։ Շնորհակալ եմ քեզ, ինձ համար հեշտ չի հիմա, հեշտ չի խնդրել, որ դուրս գաս ու գնաս, հեշտ չի արևիկին կանչել ու ասել, որ… Մամի անհանգստացի, ամեն ինչ կարգինը,
Արև, պապ։ No.